Մեծարկո պարոն վարչապետ Տիկին Հակոբյան, ազգային ժողովի նախագահ, Հայաստան ժամանած հյուրեր եւ բոլոր ներկաներ, մեր այսօրվա հաջողությանը մենք հասել ենք երկար, ու մեզանից յուրաքանչյուրը մոտեցել է յուրովին, փոքր եւ մեծ քայլերով, մոտեցել երազելով այն Հայաստանի մասին, որ ասելիք ունի ամբողջ աշխարհին. Այս տարիների ընթացքում մենք սովորեցինք սովորել, կրթվել նորովի, ստեղծել համակարգեր, որոնք երիտասարդների առջև բացում են նոր հեռանկարներ։ Արմատ, Թումո, ԿոԱՖ, բոլորիս մեծագույն ձեռքբերումը դարձավ ստեղծարար մտքով սերունդը, որ ապացուցում է, որ անգամ ամենահեռավոր գյուղում կարելի է ստեղծել ծրագիր և մրցակցել սիլիկոնյան հովտի հետ։ Եվ սա հենց ապակենտրոնացումն է, ավելի շուտ ապակենտրոնացման ուժը, ուժ, որ այսօր միավորել է բոլորիս Երևանում, IT աշխարհի ամենահեղինակավոր միջոցառման WCIT շրջանակներում։ Ուրախ եմ ողջունելու բոլորին, ում շնորհիվ և ում համար Հայաստանը այս օրերին դառնում է ինֆորմացիոն տեխնոլոգիաների աշխարհի կենտրոնը։ Իսկ այժմ միասին ներկայացնելու ենք աշխարհին մեր ապագայի տեսլականը, և սկսելու ենք հենց հիմա, ցույց տալով, որ կան քայլեր, որոնք աշխարհում առաջին անգամ արվում են հենց Հայաստանում։ Ընդամենը մի քանի րոպեից WCIT համաշխարհային նվագախումբը Սերգեյ Սմբակյանի գլխավորությամբ կներկայացնի դասական արվեստի և բարձր տեխնոլոգիաների համադրությունը։ Աշխարհում առաջին անգամ նվագախումբը կկատարի իրական ժամանակում արհեստական ինտելեկտի կողմից ստեղծվող երաժշտությունը, և սա իսկական նորություն է և մշակույթի, և բարձր տեխնոլոգիաների ոլորտի համար։ Բարի գալուստ WCIT 2019։